18 թվականին հեղափոխություն տեղի ունեցավ եւ բոլորի մոտ հույս առաջացավ, որ հին անցանկալի ավանդույթները կմնան անցյալում, բայց արի ու տես, որ այսօր մենք ականատես ենք լինում են նույն, կարելի ասել, քաղաքական տերրորին, որ ունեինք նախկինում։ Բոլոր են մարզերը, որտեղ մենք այցելում ենք, պարոն Փաշինյան, մեզ հանդիպած քաղաքացիներին զանգահարում է ԱԱՑ-ն մեզանից, հետո հարցնելու, թե ինչու ենք մենք իրենց այցելել։ Մեր ակտիվիստների ընդհուպ մինչև ընտանիքի անդամներին, որոնք որևէ կերպ առնչվում են պետական որևէ կառույցի հետ, սպառնում են աշխատանքից հեռացնել։ Մեր կուսակցության անդամներին սպառնում են քաղաքական ակտիվության պարագայում հեռացնել աշխատանքից։ Ես ուզում հասկանալ, սա ինչքանով է հարիր այն ամեն ինչին, ինչի մասին դուք խոսում եք ու այն խոստումներին, որ դուք տվել եք։ Ու արդյոք այսպիսին ա լինելու քարոզարշավը, այս մթնոլորտում եք դուք պատրաստվում անցկացնել ընտրությունները։ Հարցին կպատասխանի փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանը, համեցեք պարոն Ավինյան։ Շնորհակալություն պարոն Գորգիսյան հարցի համար։ Իհարկե մտահոգիչ է, որ նման հարցադրում առհասարակ արվում է, այն էլ արվում է ձեր կողմից, անկեղծ ասած մեր կառավարության և այս քաղաքական ուժի գործելավոճը բացարձակապես այն մեթոդները չեն, որոնք որ դուք նկարագրում եք, բայց այնուամենայնիվ, պարոն Գորգիսյան, ուզում եմ ձեզ վստահեցնել, նույնիսկ եթե մենք նմանատիպ բռնատիրական իշխանություն լինեինք և նմանատիպ մեթոդներ կիրառելու լինեինք, ձեր դեպքում դա ուղղակի անիմաստ կլիներ կիրառել, որովհետև իրականում որևէ, ինչպես ասեմ, իրատեսական գնահատականը ձեր գործողությունների, ձեր ուժի, ձեր քաղաքական կշռի ուղղակի նմանատիպ մեթոդ կիրառելու իմաստ չունի։ Այսինքն մենք նախ ի բնե նման բան չենք անում, բայց եթե նույնիսկ այդպիսին լինեինք, ձեր դեպքում տենց բան ուղղակի անիմաստ կլիներ անել։ Կներեք։ Արձագանք։ Պարոն Ավինյան, ես հասկանում եմ, որ ձեզ միշտ ավելի կոմֆորտ է որպես թիրախ, որպես հակառակորդ, որպես մրցակից ունենալ թալանչիներ, հանցագործներ, որոնց չեք դատում, որպեսզի կարողանաք որպես օպոնենտ ձեզ խաղացնել և դրանով դիվիդենդներ շահել։ Բայց ես ձեզ ասում կոնկրետ դեպքեր, ձեր կառավարության անունից, ոստիկանները զանգում են մեր մարզային ներկայացուցիչներին ու հրավիրում են ոստիկանության բաժանում զրուցելու։ Պետական աշխատողին բառացի ասվում է, ինչ գործ ունի քո կինը այցելում է Լուսավոր Հայաստանի գրասենյակ։ Հասկանում եք, կարելի է հանրությանը խաբել, կարելի է շատ խաբել, բայց հավերժ խաբել չեք կարողանալ, որովհետև դուք այստեղ խոսում եք Հմեկյան Հայաստանի մասին, այնինչ իրական Հայաստանը այլ է։ Հիմա կամ դուք ստում եք, կամ դուք չեք տիրապետում իրավիճակին, և ես չգիտեմ, որն է ավելի վատ։ Իսկ եթե դուք այդպես եք վարվում, ուրեմն երևի ունեք պատճառ վախենալու, թեև դուք կգերադասեք ձեզ քաղաքական օպոնենտ ունենալ, այո, այն մարդկանց, ում հեշտ է թիրախավորել, անվանել թալանչի, ում վրա հարուցված քրեական գործեր կան, և դուք ուզում եք միշտ համեմատվել նրանց հետ, որովհետև երևի միայն այդ համեմատության մեջ եք դուք հաղթած դուրս գալիս։ Պարոն Գորգիսյան, ես միայն երևի թե մի մտքի հետ կհամաձայնեմ ձեր, որ սուտը վաղ թե ուշ բացահայտվում է, և ընդհանուր առմամբ հանրությունը իր գնահատականը ունի հնարավորություն տալու ճշտին, ստին, քաղաքական գործունեությանը, այս կամ այն ուժի, և այդ գնահատականը հունիսի 25-ին կտա։ Ձեր բոլոր պնդումները, որից ասեմ, էլի ուղղակի ի բնե մեր քաղաքական ուժին նման բանում մեղադրելը նախ շատ տարօրինակ է, բայց անպայման ետամուտ ենք լինելու, այդ ձեր բարձրաձայնած ամեն հարցի հետ կապված կոնկրետ ետամուտ ենք լինելու, հասկանանք նման բան տեղի ա ունեցել, թե տեղի չի ունեցել, բայց նորից ասեմ, այդ գնահատականը կարծում եմ հունիսի 20-ին հայ ժողովուրդը կտա, և ըստ այդմ կհասկանանք ով ինչ գնահատականի ա արժանացել։ Շնորհակալություն։